Ամալի Հովանիսյանի Life from հաղորդման հերթական հյուրներ դարձել դերասանուհի Արմինե Պողոսյանը, ով մի շարք անկեղծ խոստովանությունների եւ բացահայտումներ էր արել։ Արմինեի եւ ամուսնու միջև տարիքային տարբերությունը 28 տարի է։ Դերասանուհին ամուսնո որդու հասակակիցն է, եւ անդրադառնալով թեմային, թե արդյոք նման տարիքային տարբերությունը երբեւե չի խանգարել, նա նշել էր. «Ես երբևիցե չեմ զգացել այդ տարիքայինը. Իմ ամուսինը երևի ինձնից երիտասարդ է, հոգով, սրտով, շատ ազնիվ, պարս, հումորով մարդ է. Յուրաքանչյուր երիտասարդ, երբ իր հետ զրույցում է, հաճույք է ստանում. Ես սիրում ես, չես զգում տարիքը մեծ է, թե փոքր է»։ Շփվելով իր հետ, հասկացա, որ ինքը իմ կյանքի տղամարդն է, և ես աստծուց շատ գոհ եմ, որ հանդիպեցի իրեն։ Իրար հետ սկսեցինք ապրել, նոր սիրել. Հարգանք կա, սեր կա մեր մեջ. Սկզբնական շրջանում ես չէի սիրում իրեն, հարգում էի որպես մարդ»։ Մարդը յուրաքանչյուր տարիքում կարող է սիրել, սերը հզոր զգացմունք է։ Տարիք է գալիս, երբ հասկանում ես, որ ամեն ինչ ունես, ընտանիք, թատրոն, ստեղծագործական բուռն վերելքի մեջ ես գտնվում, բայց մտածում ես, որ եթե չունես քո անձնական անկյունը, ո՞ւմ է պետք այդ ամեն ինչը։ Հիմա ինքը տարիքով մեծ է, սրտի խնդիրներ կան, և ես իրեն փայփայում եմ, շատ եմ վախենում, չեմ ուզում կորցնել։ Ես իմ հարազատ մարդկանց չեմ ուզում կորցնել։ 3 ամիս առաջ հորս կորցրի, տարիներ առաջ մայրս մահացավ, և կուզեմ, որ ինքը իմ կյանքում շատ երկար լինի, որովհետև իրենից այն կողմ չգիտեմ, ոնց եմ պատկերացնում իմ կյանքը։ Դեռ տարիներ առաջ, երբ դերասանուհին նոր էր նշանվել, շատ էին խոսակցությունները, որ ինքը ամուսնու փողի համար է ընտրել, և այդ մասին խոսելիս Արմինե նշել էր, որ անգամ ամուսնու երեխաներն են այդ փաստը դժվար տարել, և ինքը դա հաղթահարել է։ Դերասանուհին ասել էր, որ ամուսինը ԱՄՆ-ում բիզնես ունի, որը փոխանցել է զավակներին։ Ինչքան էլ մարդ փող ունենա, եթե դու չես համակրում իրեն, չես կարող ապրել այդ մարդու հետ հանուն փողի։ Եթե այդպես լիներ, ես վաղուց ամուսնու հաղթահարել։